Ես, օրինակ, կակնկալեի, որ մարդու իրավունքների պաշտպանը ոստիկանական բռնության այս կրկնվող դեպքերից հետո պիտի համապատասխան զեկույցով հանդես գար, պատկան մարմինների ուշադրությունը հրավիրեր ոստիկանական համակարգում բռնության համակարգային դեպքերի նկատմամբ եւ այդպիսով որպես մարդու իրավունքների պաշտպան սկսեր հանրային դիալոգ այս մասով, որը այսպես պիտի ձնագնդիկի էֆեկտով միավորեր քաղհասարակությանը, քաղհասարակության տարբեր ներկայացուցիչներ պիտի այս մասով ուրեմն ավելի ակտիվ ներգրավվածություն ունենային եւ այլն եւ այլն, ինչը տեղի չունեցավ։ Մենք ունենք քաղհասարակության ինստիտուտներ, տարբեր իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ, որոնք իրենց ռեսուրսների սահմաններում փորձում են այս դեպքերով զբաղվել։ Ես նշեցի, որ Սամվել Վարդանյանի դեպքով այդպիսի մի հասարակական կազմակերպություններ ուրեմն համապատասխան հաղորդումը ներկայացրել։ Սրանք բավարար մեխանիզմներ չեն։